Բարև ձեզ, մենք ներկայացնում ենք Աթոռի միջնակարգ դպրոցի 9-րդ դասարանը։ Նախագծի շրջանակներում իրականացնում ենք հարցում, կցանկանայինք, որ մասնակցեք մեր հարցմանը։ Լե մի քանի հարց։ Գույթով ծառային տնկովի ծառեր են, որոնք իրոք նկատելիորեն պակասում են, չնայած փոքրիկ ծառեր էլ են նկատել վերջին տարիներին, բայց դա դեռ բավական չէ։ Ուրախ եմ։ Առաջին հարց. Կարևորում եք արդյոք անտառների պահպանման հիմնախնդիրը արջուտում։ Նախ արջուտը սակավ է ապահովված ծառ։ Իհարկե առաջ տարբերակ կարևորում են, որովհետև անտառները մեծ նշանակություն ունեն մարդկանց կյանքում։ Ոչ, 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 շատ անհրաժեշտ է մեզ, որովհետև քարոտ է մեր տարածքը, անտառները մեզի շատ անհրաժեշտ են։ Դժվարանում եմ միանշանակ պատասխանել։ Կարծում եմ այս պահին խիստ վերահսկողությունը կօգնի, բայց իրականում երեք կետերն էլ կարևոր են։ Բանկի շահագործումը ես չեմ կարող ասեմ, որ ոնց է ազդում, բայց առհասարակ անտառը չի աճել, ես դա եմ նկատել։ Անտառի վերականգնման լավագույն լուծումը նախ անտառի պահպանումն է։ Բնական նախագծի շրջանակներում այցելել ենք Անգինա Ռեզորտ հոթել տնօրենի Անգին Վարոսյանի հետ զրույց ունենալու համար։